Nome Avelas Temor, da Sede Kishor Takan, da Varayin Tonerits Hingis, Kapes Hingis, Aşkos Hantisutyunnerov, Khatagnatsutyunnerov, Ugertsvokh Ays Tonakadavitsyunne, Vor Bolor Patmakan Azkagrakan Kamarnerov, Iskapes Nshvel E Hangamanali Yev Aveli Magramasner. Ինչպես է նշվել, ասեմ ձեզ տարբեր պատմական ազգագավառներում տոնակատարությունները կատարվել են նախ տարբեր կետ և տարբեր ժամանակներում։ Սրբայրը նշեց, որ հիմնական նշվել է իրաքի օրը, բայց որոշ գավառներում այն նշվել է ուշպատորը, որոշ գավառներում շապատորը, դրանք ուրախանդիսություն են ներել, նորմյան և ուշապատորը մերելոս ներել, այսինքն այդ հանդիսությունները կատարվել են գերեզմանատներում, հիմնոր նորջեցյանների գերեզմանները հիշատակերու ավերում։ Շատ աշխուշ, պետք է ասել, որ սա ժողովրդանցումներ են նաև որպես և աշնանը սկիզբ, և աշնանը մոտ։ Օրինակ քեզապում այս տոնակատարությունը կատարվել է ուրպատորը և կոչվել է խրով, գիտեք այդ օրը սովորաբար թոնիներով կախում էին ուլեր, մաշկահան էին ամենակուր, թոնրի մեջ ուրեմը խորովում էին, թոնրի կավե կոպը ամուրկին պախում էին և նրա շուրջը ու այնպես էին ձեպով դարձար կավով, որ ջերմությունը դոս չի դա։ Իսկ նրա եվ որոշում էր կուպի գլխին կլոր տոնսկաչատ կողեր կնդիկ անելով, ծեղը կնդիկ անելով, դանից կոշակում էին ուլի ուրեմ վերշնական եվվելը։ Բորմունկը սպրում էր ամեն ուրեք, և այդ ուրի ունճատն է, ուրեմը ներծացվում են նրա ներկը գեղադրված, ամբողջ ուրեմը կացային մեջ, որով քաշկակ կոչված ուրեմը խաշին է ունեցում, որը իսկապես նպատակում էր այդ օրը բաժանել գոտևորականներին, ուրի մի ամբողջ մեր լեզվով ասեմ բուրդը կտրում և եկեղեցում էին տալիս, և հիմնականում այդ օրը և երկու շաբթի օրը երբ գնում էին, պաստորեն իբրև ուխտագնացություն մատուցում էին բոլոր աղքատներին և բաժանում էին նաև ննջեցյալների, ութար ննջեցյալների տերերին որպես ուրեմը խեր, ինչպես ժողովն ասում, նրա հիշատակը կամ հոգու հացի պրև, հոգու պանջներ բավարարելու։ Մեր ազգակավարներում սա կատարվում է իսկապես ամենուրեք անխտիր կարգով։ Իմ մյարելոցիորը երկու շապտյորն է, բայց կիրակյորն է նույնպես աշխուժ է տեղի ունեցին։ Ուղտագնացությունները կատարվել են հանդիսություններով, սպորտային, մարմնակրտական ձիավարություններով, ջիլիններով, մի խոսքով դերայրը շատ ճիշտ ասել, ինչպես նույնիսկ այն երբեմն շատ նման եղել Բարի Կենտանյան և Համանորյան տոնակատարություններին, այնքան որ շտեղ են նշվել այսօր։ Հինգ տոներից աշխուշ կատարվող եկեղեցական տոնը, որի հինգ ինչպես ճիշտ նշվեց պատմական արմատներ ունի, որը համընկնում է չընդհանգրկնել խոսով Պարսից խոսով արքայի գերեվավիթյան և նրանից Հերակլի և նրա նշանավոր զորավանեց մաժարկնունու կողմից ազատագրվելուց հետո և վերջիններ սպորտ ուրեմը կարնով աշխարում կարնովերներում հետադարձի ճանապարհին այդ ազատագրումը կատարվել Հայաստանի հարազքով և կարնով ուրեմներից մեկը ամենաբարձր կակապել կոչվել է հենց խաչապայտանվով իսլաներկյանը ուրեմը խաչ վերած եկեղեցին է, որը դարձել է սրբազան և հայոխտաժոներ շատ հեղորդերներից գնում են այստեղ նշելու այդ տոնակատարությունը։ Տարբեր ազգակավարներում նշվել է տարբեր օրեր, ինձ հաճախ հարց են տալիս, ինչու սեպտեմբեր ամսի ընթացքում հարսանեկան հանդիսություններ չեն կատարվում։ Պատճառը մեկ, նախ եմ առաջ ոչ թե չեն կատարվել նրա համար, որ դա տխուր և մեռելուց ամիսի համար է, սովորաբար արգելվել է Կիրակի օրից շաբաթը, արգելվել ուրախանդ այդպիսի հարսանեկան հանդիսությունները, որպեսզի չմտադնի այն ինչի նախատեսված է այս տոնակատարությունը։ Երկրորդ պատճառն այն է, որ ասեմ ձեզ, օրինակ Լոռու մարզում, ես այդ տարածաշրջանից եմ, նպատակահարմարությունից ելնելով կատարում են տարբեր ժամկետներ։ Ճիշտ է, այն պետք է տեղ ունենալ 14-ի
նախորդ կամ հաջորդող որևէ դիրակի օրը 11-17-ի արանքում, բայց այս տարածաշրջանում դա չի գործում։ Ամբողջ ամսվա ընթացքում կատարվում են այս արարողությունը։ Ինչու՞, բանն այն է, որ ամեն գյուղում, ամեն համայնքում կարող են լինել մի քանի ուրեմն ընջեցյալ, հարկում է միմյանց, և քանի որ դա համայնքային տոն է, համայնքային ծիսական արարողություն է, դրա համար հերթի են դնում մի կողմից ձևերով տնտեսական ճարտարապետներից, մյուս կողմից հարկան համայնականի հարևանի նկատմամբ, այնպես որ բոլոր համայնքը, ամբողջ համայնքը կարողանա մասնակցել բոլոր ներջեցյալների այդ ուրևը տոնին։ Եվ դրա համար հարսանիքներին չի մնում արարողություն կատարելու, ուստի այստեղ ոչ մի ուրիշ բան չկա, նախորդ անգամ դեպոստացիով ես նայեցի, թե ինչպես մեր իգերեցական ճանը մեր ապացուցելու, որ ուղղակի դրա հարց չկա, որովհետև կրկնում եմ, շատ ազգակավարներում այդ ամբողջ ամսվա տարբեր կիրակի օրերին և երկուշաբթի օրերին կատարվում այդ արարողությունը։ Սա հիմնական փորձ է։ Դրեք, այսինքն կարելի է ասել, որ այս բարեկիտան նման է ամերիկայի նշվող Hello-ին։ Ես չեմ կարող այդպիսի զուգահեռներ հիմա այս պահին հասկացնել։ Ես միայն մի բան կասեմ, որ սա բերքի հավաքման, բերքի անբարումը ավարտելու, աշնանամուտը սկսելու արարողություն է, և պատահական չէ, որ որոշ վայրերում դարձյալ նկատմամբ ասելու, օրինակ Բուսանդեղում, ասում են, որ քանի որ դեռ ամբողջ ամբողջ բացօթյա են քննում, և այլն, սա աշնանամուտ է, և ստիպում է ժողովրդին, որ վերմարնելու խաչը վերցնեն և տուն մտնեն ու սկսվի դա աշնանային արարողություն, այսինքն փակվեն տներում։ Մեկ այդտեղում ասում է, որ եթե խաղորդնեքի և ասվածածնատոնը տոնի ժամանակ պետք է մտնել բակ և խաչել միասին, իսկ այդ դեպքում ասում պետք է մտնել տուն վերմակով, խաչով և այլն։ Սա ժողովրդական հենք ունի, արմատները տանում է դեպի բերք ու բարեկա անպարած ժողովրդին արդեն հանգիստ վայրելու և հարսանեկան ուրախ հանգիստություններ դանից հետո կատարելու։